Պարոն Զատուրյան, վերջին օրերին Հայաստանի եւ Արցախի շուրջ տարբեր զարգացումներ են ընթանում։ Գիտենք, որ այս պահին Հայաստանի եւ Ադրբեջանը ղեկավարների մակարդակով ինտենսիվ բանակցություններ են վարում, հենց նոր հանդիպում վաղն է լինելու Քիշնևում։ Առհասարակ, ինչպես կգնահատեք այս իրավիճակը, ձեր գնահատմամբ ինչ է կատարվում երկու հայկական պետությունների շուրջ։ Տեսեք, ես կուզենայի մի քիչ ավելի ներայված պատասխանել այդ հարցին, որովհետև այն քաղաքական իրադարձությունները, որի ականատեսն ենք մենք հիմա, որոշ չափով եւ այսինքն որոշ չափով այլ իր մեծ մասով իհարկե նրանք թաքնված ու քողարկված են եւ հանրային ընկալման մեջ, այսինքն մարդկանց քաղաքացիների տեսակետից դրանք մութ պատմություններ են։ Առավելևս, որ այսօր մեր քաղաքացիների շատ-շատերը, մեծ մասը, 80%-ից ավելի, ընդհանրապես ցանկություններ չունի հետաքրքրվել եւ զբաղվել քաղաքական հարցերով, այսինքն շատ կոպիտ ասած քիչը չի ուզում ցնել այդ քաղաքական հարցերի մեջ, որտեղ առաջին հերթին դրանից բան չեն հասկանում, երկրորդ հերթին չեն հասկանում, թե ինչ են անում այսօր քաղաքական գործիչները, ինչ արտաքին քաղաքականություն են վարում են արդյոք, թե չեն վարում, ինչ է կատարվում, եւ իրանց օրվա խնդիրների, օրվա անելիքների ընթացքում ժամանակ էլ նույնիսկ չեն ունենում եւ տրամադրություն էլ չեն ունենում, որ այդ հարցերի շուրջ ավելի հասկանալի ինչ-որ քննարկումներ ունենան։ Ընդհանրապես այսօր ես որպես մշակութային ոլորտի ներկայացուցիչ, ինտելիգենցիայի ներկայացուցիչ, ես մտավորականություն չեմ ուզում ասեմ, ես ինտելիգենցիայի որպես ներկայացուցիչ, ասեմ մի պարզ բան, մենք այսօր շատ են մեղադրում մշակութային գործիչներին, որ իրենք քաղաքական որևէ հայտարարություններ կամ քաղաքական չեն անում քաղաքական կողմնապահություն, չեն անում, այսինքն չեն փորձում սրան սատարել, նրան սատարել, պետք է ձեզ ասեմ, բացա այդ, իրանք իրավունք էլ չունեն նման բան անելու, մշակութային գործիչները իրավունք չունեն քաղաքականությամբ զբաղվելու, եթե պարզ քաղաքացիներ կան, որոնք ասում են մենք չենք զբաղվում քաղաքականությունով, եւ դա է իրանց պատասխանը, մշակութային գործիչները ընդհանրապես իրավունք էլ չունեն դրանով զբաղվել, որտեղ ասեցի պատճառը, իրանք դրանից ոչ մի բան չեն հասկանում, իրանց գործը դա մշակութային ոլորտային առաջխաղացումն է, այս այ ինչի մասին իրանք պետք է թե մտածեն, թե զանդես կան, թե փորձեն մեկնաբանան, բոլոր տեսակի քաղաքական հարցերը այսօր, այդ ներառյալ այն հարցը, որը որ դուք ինձ տալիս եք, պետք է իրանց մեկնաբանություններից դուրս լինի, իրանք չպետք է մեկնաբանեն այդ հարցերը, որովհետև նորից են կրկնում, իրանք որևէ բան պարտավոր չեն այդտեղ հասկանալ, բայց դեղ առաջ է գալիս մի ուրիշ խնդիր, ցավոք սրտի, իսկ այն մարդիկ, որոնք զբաղվում են այդ դրանով, այսինքն այն քաղաքական գործիչները, որոնք այսօր պատասխանատու են ենթադրենք արտաքին քաղաքականության համար, իրանք իրանց հերթին հասկանում են արդյոք, թե ինչ են անում, տեսնում են իրանք, թե ինչ է կատարվում իրականում, տեսեք, դուք ասացիք հայկական երկու պետությունների խնդիրը այսօր կանգնած, չէ, իսկ կա եւս մի ազգ կամ քանիսն են, որ ունեն մեկ պետության տեղը երկու պետություն, այսինքն այդ առավելությունը հայերը ունեն, նրանք ունեն երկու պետություն, իսկ եթե այսօր մենք փորձենք հասկանալ, թե որտեղ ինչքան հայ է ապրում, մենք հասկանանք, որ ունենք 3 պետություն, 4 պետություն, 5 պետություն, եւ սա այն ներուժն է, որը կարող, որը պետք է օգտագործել, դուք գիտեք, Ամերիկայում ապրում է համարյա այնքան մարդ, ինչքան Հայաստանում, քիչ իհարկե, Ռուսաստանում ապրում է ավելի շատ հայ, քան Հայաստանում, մոտ 1 միլիոն հայ կա Ֆրանսիայում, այսինքն Եվրոպայում, եւ գումարած իրար շատ ավելի շատ, հիմա դա հայկական պետություններ են, թե ոչ, իհարկե ոչ, մենք ունենք այսօր առանցքային խնդիր մեր համար պահել մեր երկրորդ հայկական պետությունը, Արցախը, որը ոչ մի կերպ չենք կարողանում այսքան ժամանակա, ես ենք ատի ունեմ քաղաքական գործ, արտաքին քաղաքականությունը, չենք կարողանում բերել այն ստատուսի, որ միջազգային հանրությունը կամ միջազգային համապատասխան կազմակերպությունները որոշում կայացնեն, պատերազմը դրա հետևանքն է,
Այն պատերազմը, որը մենք ունեցանք վերջինը, դրա հետևանքն է։ Եվ եթե ես որպես հասարակական գործիչ, որտեղ ես կարող եմ ինձ կոչել հասարակական գործիչ, ես քաղաքական գործիչ չեմ, ես հասարակական գործիչ եմ եւ քաղաքացի։ Եթե ես փորձում եմ իմ մեկնաբանությունները մասնագիտական մեկնաբանություններ չդարձնել այդ հարցի վերաբերյալ, եթե դա նշանակում է, որ ես որպես ինտելիգենցիայի ներկործիչ զիջում եմ այդ որոշումների իրավունքը այն մարդկանց, որոնք պետք է դրանով զբաղվեն։ Իսկ այդ մարդիկ ցավոք սրտի դրանով չեն զբաղվում, ես նույնիսկ չգիտեմ իրանք ինչով են զբաղվում։ Տեսեք, հանրային ընկալման մեջ այսօր կա մի հատ մեծ թուրիմացություն, այն մարդիկ, որոնք այսօր վարում են քաղաքականություն, թե ներքին, թե արտաքին, իրանք չեն կարողանում շփվել ժողովրդի հետ, քաղաքացիների հետ, մի լեզվով չեն կարողանում շփվել, դժվարանում են։ Ես ընդհանրապես համարում եմ, որ այսօր Հայաստանի այս վատ վիճակը դա քաղաքական գործիչների սխալ, այսինքն թուրիմացության մեջ գտնվելու արդյունքն է։ Քաղաքական գործիչներ են իրանք արդյոք։ Արդյոք քաղաքական գործիչներից պետք է կախված լինի Հայաստանի ապագան։ Չէ՞ որ քաղաքական գործիչները բերեցին, հասցրեցին այս վիճակը։ Ես վստահ կարող եմ ասել, որ քաղաքական գործիչների ժամանակը այսօր Հայաստանում ավարտվում է։ Եվ առաջագալիս մի ուրիշ գաղափար, առաջագալիս մի ուրիշ մարդկանց ժամանակը, որոնց ես անվանում եմ պետական գործիչներ, դա մարդիկ են, որոնք վեր քաղաքական են, այսինքն քաղաքականությունը իրանց համար այդքան էլ էական չի։ Տեսեք, ես ուզում եմ ասեմ Միացյալ Հայաստան կուսակցության մասին, որին ես սատարում եմ արդեն ահագին տևական ժամանակ, մի հատ պարզ պատճառով, ես տեսնում եմ, որ այդ մարդիկ և կուսակցության նախագահը Երևանը Թարվիձան վեր քաղաքական է, ինքը վեր քաղաքական է, քաղաքականությունը շատ քիչ է քննարկվում այդ հավաքներ և քննարկումների ընթացքում, ոլորտային մասնագիտական քննարկումները գերակա են, այսինքն խոսքը գնում է կոնկրետ ծրագրերի մասին, խոսքը գնում է ելքեր փնտրելու, տնտեսությունը զարգացնելու, արտաքին քաղաքականությունը ճիշտ վարելու լուծումների մասին, ոչ թե հարցադրումների, ոչ թե պարզապես խնդիրն է, թե սա է մեղավոր, նա է մեղավոր, և մենք եկել հասել ենք այս վիճակի, այսինչ քայլերի, սխալ քայլերի հետևանքում, եկել հասել ենք արդեն, լուծումներ է պետք, և լուծումները դա քաղաքական գործիչները չեն, որ պետք է տան, այդ լուծումներ տվողը իրանք պարլամենտներում չեն նստում, դա պետական գործիչներն են, դա մարդիկ են, որոնք որ ուրիշ կարգի մտածելակերպ ունեն։ Փառկացու նրանցից մեկին ես քաչ ճանաչում եմ այս պահին, դա Երևանն է Թարբերձան, Միացյալ Հայաստան կուսակցության հիմնադիր նախագահը, որի ծրագրերը և մեր ներկայացրած, օրինակ իմ ներկայացրած ծրագիրը ընդունվում է հենց այն տեսքով, որը ինքը պետք է ընդունվի, պետական գործչի տեսանկյունից։ Քաղաքական է ինքը, քաղաքական չի, որ կուսակցությանն է, ինչն է, այդ ամեն ինչից վեր է դա։ Եվ ես վստահ եմ, որ այսօր բոլոր հարցերը Հայաստանում միայն տենց կարող են լուծվել։ Այդ տեսեք, դուք գիտեք, որ Երևանը Թարբերձան հավակնում է Երևանի քաղաքապետի ընտրություններին և Միացյալ Հայաստանի։ Ասեմ մի հատ կարևոր բան, որ ես եմ նկատել։ Ամբողջ քննարկումները, բոլոր քննարկումները, որոնք մենք անում ենք, և առաջխաղացման սկզբունքները դուրս են ընդհանրապես ինչ-որ մեկին փնովելու կամ ինչ-որ մեկի սխալները մատնանշելու կամ էսենս չի, սա պատճառը սա է նաև, բայց հարցակապես նման բանով չի խոսացվում, խոսացվում է պարզապես այն ծրագրերի մասին, որոնք որ կարող են այս քաղաքը այս վիճակից հանել, և ոչ միայն քաղաքը, այլ նաև, քանի որ Հայաստանը, Երևանը դա քաղաքպետություն է, այսինքն Հայաստանի բնակչության 30%-ից ավելին բնակվում է մեկ քաղաքում, դրա համար խնդիրները և լուծվում են Երևանից, և ամբողջ Հայաստանը ղեկավարվում է Երևանից, և որոշումները կայացվում են Երևանում։
Եվ ես դա նկատում եմ, ես տեսնում եմ, որ խոսքը չի գնում այդ արդեն ձանձրալի դարձած այդ պարլամենտական, գիտեք ինչ, պարլամենտը սարքել են լեզվա կռվի ինչ-որ դաշտ, ինչքան կարելի է, լավ, ինչքան կարելի է, և այստեղ նաև դուք լրագրողները որոշակի ձեր խնդիրներ ունեք, նաև ձեր մեղավորությունը կա, այ, որոշ ժամանակ առաջ մի նյութ էին տարածել, որը կապված էր Տիգրան Ավինյանի հետ, որ ինքը ինչ-որ ընկերական, լավ, պետք ինչ ցուստալու բան է, առավել եւս դա ինչ քննարկելու բան է, հիմա երիտասարդ այ ընկերներին շրջապատում գինոմցած իսկ շուտ խաղ են խաղաց, լավ են արել, դա ինչ ցուստալու կամ ինչ քննարկելու բան է, բայց հիմնական կանավելի շատ կարևոր բաներ, որոնք պետք է քննարկել, հա, օրինակ Երևանում Սակուրանոց դրգին, Երևանը դա բարդիների ու ուռենիների քաղաք է, բայց այստեղ եկավ, ասեց ինչ բարդիներ, և ասեց Սակուրաներ պիտի այստեղ տանգած լինեն, դե լավ, Տոկիոյում ուռենիներ կտանգեն, այսինքն միգուցե դրա մասին, քաղաքի վիճակը, տրանսպորտի վիճակը, աղբահանության վիճակը, կամ հայտնի պատմություններ, որոնք անօրինությունների հետ են կապված, հա, օրինակ Անդրանիկ Մանուկյանը, Անդրանիկ Սարգսակյանի տունը քանդում են, ոչ մի արձագանք չկա քաղաքապետարին, սա մասին է պետք խոսալ, թե չէ ընկերների հետ ինչ-որ գինովցած ինչ-որ բան է, հա, լավ, հա, հետո ինչ լավ են արել, ինչ էլ ինչ քննարկելու բան է, նույնը վերաբերում է նրան, երբ որ մենք խոսում ենք թե ներքին, թե արտաքին քաղաքականության մասին, ես չեմ ասում, որ գերատեսչությունների տրանսլացիաները, երբ որ մենք նայում ենք, կամ պարլամենտական հանձնաժողովների, որոնք նման են ինչ-որ, չեմ էլ ուզում այդ բա, չեմ էլ ուզում քննարկեմ, դա ձեզ դուր է գալիս, ոչ ինձ դուր չի գալիս, ես տեսնում եմ, որ որևէ որոշումներ այնտեղ չեն կայացվում, և ավելին, ես դա տեսնում եմ նաև արտաքին քաղաքականությամբ զբաղվող մարդկանց այն հարտակներում, որտեղ որ հանդիպում են վարչապետը մեր և ընդհանրապես Ադրբեջանի նախագահը, և հանրային ընկալման մեջ ստեղծվում է կարծիք, որ Հայաստանի վարչապետը Ադրբեջանի նախագահի բերանը փակեց, ինչ-ինչ բաներով, սա էլ է թուրիմացության արդյունք, իրականում կատարվեց լրիվ հակառակը, այդ հարտակում նման կերպ և նման թեմաների շուրջ չեն խոսում, նման կերպ չեն խոսում, ինչ կատարվեց հասավ են կետին, երբ Ռուսաստանի նախագահը ստիպված դադարեցրեց այդ վեճը, ինչին ա դա նման, դա նման ա երկու երիտասարդի անհիմն վեճին և մեծահասակի իրանց կանգնացնելու, դուք ուզում եք այդպիսի կեցված կունենա Հայաստանը, ես չեմ ուզում, դուք ուզում եք այդպիսի տոնով խոսեն Հայաստանի արտաքին քաղաքականությամբ զբաղվող պերսոնաների, ինդիվիդումների հետ, թեկուզ վարչապետի, ես չեմ ուզում, քաղաքապետը, որը փորձում է Երևանի ծառերը կտրել, ուշ ծառեր բերել տնել, ինձ հարցրել է, ինձ, ես չորրորդ սերնդի երևանցի տղա եմ, ինձ հարցրել եք, որ այդ ծառերը տնգում եք, չեք հարցրել, չէ, բան չեք տնգում, այսինքն կան բաներ, որոնք վեր են քաղաքականությունից, ցավոք սրտի նաև վեր են լրագրողական մեկնաբանություններից, ես ես չեմ վիրավորում, հասկանում եք դուք շատ լավ, ես բազմից ասել եմ, որ այսօր վարչապետը լինելով լրագրող, ունի լրագրողին բնորոշ շատ կարևոր լրագրության համար հատկություն, բայց շատ վատ հատկություն վարչապետի համար, այսօրվա նյութը վաղը իրան արդեն չի հետաքրքրում, այսօրվա նյութը մնում այսօրվա համար, վաղը պետք է նոր նյութ, վաղը չէ մյուս օրը, նոր նյութ, նոր նյութ, նոր նյութ, լրագրության համար սա շատ կարևոր բան է, երկիր ղեկավարելու համար սա անընդունելի բան է, և մենք այսօր գտնվում ենք այս վիճակում, հենց այդ պատճառներից մեկն էլ հենց դա է, և այսօր Հայաստանը և հայկական երկրորդ պետությունը Արցախը քաղաքական գործիչների ձեռքը կրակն են ընկել, քաղաքական գործիչները այլևս այս հարցերին լուծում տալ չեն կարող, ժամանակն է
պետական գործիչների հայտ գալու եւ նրանքի հայտ են գալիս։ Նրանք ինչ որ ձեւի առանց փորձում են իրար գտնել, հանդիպել միմյանց, միգուցե, որովհետեւ վեր քաղաքական են, քաղաքական հարցեր չի քննարկվում։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել, Միացյալ Հայաստան կուսակցության ժողովներին քննարկումների ժամանակ, երբ որ ես մասնակցում եմ, քաղաքական հարցեր չի քննարկվում։ Սխալ չարտահայտվեմ, քաղաքական հարցեր քննարկվում է, բայց ոչ քաղաքական գործչի տեսակետից, այլ պետական գործչի տեսակետից, որը ներկայացնում է ծրագիր, այդ ծրագրի լուծման և կառուցման ձևերը գիտի և տանում է դա մինչև վերջ։ Այս այս եմ ես ուզում ասեմ ձեզ.